Կրթության եւ գիտության նախարար Լևոն Մկրտչյանն աշխատանքային այցով Լոռու մարզում էր հրավիրված օգոստոսյան խորհրդակցությանը մարզի կրթական ոլորտի ներկայացուցիչները, ոլորտի գլխավոր պատասխանատուն նախլուսում են սրբազան հոր պատգամը ուսումնական նոր տարվա նախաշեմին։ Գուգահաստեմի առաջնորդի խոսքով դպրոցում պետք է ռազմահայրենասիրական դասիրակցությունը սերմանել ամեն վարքյան, քանի որ հենց այսօրվա մանկավարժն է նաև դասիրակել քառորյա հերոսներին։ Ռազմահայրենասիրության մակարդակը ավելի բարձրացնել մեր դպրոցներում կենցաղային մակարդակի հասնել հայրենասիրությունը, ամեն օրյա հայրենասիրության դասեր տալ երեխաներին, սա պարտադիր հրապարակալ է։ Մենք այլևս լայիկ պետություն լինելու կամ լայիկ կրթական համակարգ ունենալու իրավունք ունենք։ Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետն էլ ներկայացրեց անցած ուսումնական տարվա ձեռքբերումներն ու ընդհանուր պատկերը, խոսվեց նաեւ խնդիրներից։ Լոռու մարզում 2015-16 թվականներին գործել են մարզային ենթակայության 150 դպրոցներ, որոնցից միջնակ կարգը 80, հիմնական դպրոցներն էլ 69 են եղել։ 26120 սովորող իր ուսումնական տարին անցեկացրել 1606 դասարաններում։ Նախորդ ուսումնական տարում ուշադրության կենտրոնում շարունակել է մնալ հանրապետությունում տեղի ունեցող բարեփոխումները, որոնք ուղղված են դպրոցների ժողովրդականացմանը, հակառավարման մեխանիզմների կատարելագործմանն ու կապացիտության ապահովմանը։ Մարզում շարունակում են դպրոցների վերանորոգման, տեխնիկական վերազինման և ուղղի թերմասնամիջոցառումները, ուսուցիչների մասնագիտական կարողությունների բարձրացմանը ուղղված դպրոցների որպես ինքնակառավարող հարմինների ուժեղացման աշխատանքները։ Կրթության ոլորտը մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում է, պետք է ասեմ, որ ամեն օրը մեզ համար հաշվետվություն է, և այս առումով յուրաքանչյուր ուսումնական տարվա սկզբին փորձում ենք անդրադառնալ ոլորտին վերաբերվող հիմնահարցերին, ոլորտի ձեռքբերումներին և բացթողումներին։ Բնականաբար նմանատիպ խորհրդակցությունները մեզ հնարավորություններ են տալիս, որպեսզի մենք կոնկրետ ոլորտի պատասխանատուններից ստանանք հարցեր և իհարկե մեր կողմից ինչ են պատասխաններ։ Արդեն մշակվել եւ կառավարությունը ներկայացվել 2017-2027 թվականների կրթության զարգացման 19-ամյա ծրագիրը։ Այս ծրագրում փորձել ենք տալ կրթության տեսլականը, այսինքն ինքնանպատակ չէ կրթված մարդու ձևավորումը, ինքնանպատակ չէ կրթություն ստանալը, քանի որ կրթված մարդ ունենալն ընդամենը միջոց է պետական ազգային նպատակներին հասնելու համար։ Իր խոսքում նշեց նախարար Մկրտչյանը. «Կրթությունը միջոց է ինչ-որ նպատակ իրականացնելու համար նաև։ Մենք պետք է կարողանանք կրթված մարդուց բացի դաստիարակված քաղաքացի ձևավորել։ Բարեփոխումներն այս ուղությամբ են կանելու, կարևորելով կրթության համակարգի շղթայի բոլոր օղակների փոխկապակցությունն ու շարունակության ապահովումը»։ Լևոն Մկրտչյանը ներկայացրեց իր յուրաքանչյուր օղակից սպասելիքները։ Նա նշեց, որ տարական դպրոցից դեպի հիմնական դպրոց անցումը ևս շատ կտրուկ է։ Խոսվեց նաև 12-ամյա կրթության մասին։ Ավագ դպրոցների կոնցեպցիան ըստ էության այն է, որ արդեն 12-րդ դասարանում մասնագիտորեն լիարժեք կողմնորոշված երեխան կարողանա պատրաստվել բուհ ընդունելությանը։ Այս առումով բարեփոխումների շղթան արդեն իսկ իր ճանապարհին է։ Բեռնաթափում են կարել, եթե ուշադրություն դարձնենք, դեկտեմբերին կվերջացնեն իրենց քննությունները, և յուրաքանչյուր աշակերտ կընտրի այն 3 հիմնական մասնագիտությունը, որով ինքը պիտի շարունակի իր ուսումը, կամ եթե արհեստագործական են գնում իր 3 մասնագիտությունը, և արդեն 34 ժամ ինքը պիտի խորանա 3 մասնագիտությամբ։ Այսինքն այն, ինչ որ ինքը կրկնուսույցի մոտ է անում, կանի նույնը ավագ դպրոցում, և սա ավագ դպրոցի հեղինակությունը շատ կբարձրացնի։ Իսկ ոչ թե ավագ դպրոցի, այլ 12-րդ դասարանի հեղինակությունը։ Մասնագիտական կրթական ծրագրերը նպատակաուղված են կրթության, հանրակրթական ու մասնագիտական մակարդակների հաջորդականության միջոցով համապատասխան որակավորման մասնագետների պատրաստմանը, ասում են նախարար Մկրտչյանը։ Պետք է կարողանալ նաև վերայմաստավորել ավագ դպրոց հասկացությունը, որպեսզի այն ճիշտ աշխատի և իր տեղում լինի։ Նախարար Մկրտչյանը խոսեց նաև ռազմահայրենասիրական ոգու դասիրակման, ուսուցիչների վերապատրաստումների և այլ բարեփոխումների մասին, որից հետո կրթության ոլորտի գլխավոր պատասխանատուն մանկավարժների հարցերին պատասխանեց։ Լևոն Մկրտչյանը մարզը կրթված անվանեց, իսկ հաշվետվությունը բավարար, հարցերն էլ սպասելի, որոնք նախարարի խոսքով մշտական ուշադրության տակ են լինելու, մինչև լուծում ստանան, հետո նաև հետևողական կլինի նախարությունը, լինի մեծ թե փոքր խնդիր։ Մարզը ինքը ունի լուրջ կրթական ավանդույթներ, որոնք նախախորդային շրջանից են դեռևս, և այս իմաստով մարզի պրոբլեմները ավելի շատ ոչ թե սուբյեկտիվ են,
այլ խնդիրները կապված են օրինակ հիմնականում փոքրատիվ աշակերտություն ունեցող դպրոցների հետ, խնդիրները կապված են որոշակի տեղերում շենքային պայմանների հետ, բայց ինքը մարզը կրթական իմաստով մեր առավել բարվոք մարզերից է, հասարակությունը շատ նվիրված է կրթությանը, ունենք նաև լավ որակի միջին մասնագիտական և բարձրագույն կրթական հաստատություններ, և օգոստոսյան խորհրդակցությունների նպատակը նաև ավելի պրոբլեմները տեղում հասկանալն է, որպեսզի կարողանանք ավելի հասցեական քաղաքականություն անենք, սա շատ կարևոր է։ Շուրջ երկու ժամ տևած խորհրդակցությանը հնչեցին բազմաթիվ հարցեր, ինչպես լրագրողների, այնպես էլ համակարգի ներկայացուցիչների կողմից։ Կրթության ոլորտի պատասխանատուն էլ խոստացավ համակարգը օրորի բարեփոխված տեսնել։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։